Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մոտ իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Անհետ կորած և գերի ընկած զինծառայողների հարազատները շարունակում են փակ պահել Պաշտպանության նախարարության բոլոր մուտքերը։ Նախարարության դիմաց այս իրավիճակն է Երևանից։ Ոստիկանները գիշերվանից փորձել են բանակցել հարազատների հետ, որպեսզի նրանք բացեն շենքի մուտքերը, սակայն ապարդյուն։ Իրավիճակը բավականին լարված է, զինվորականների հարազատները պատրաստ են ռադիկալ քայլերի։ Վերջիններս անգամ չեն ցանկանում շփվել լրագրողների հետ և տեսախցիկ տեսնելիս բղավ ումեն թե այն անջատել է պետ։ Անգամ ոստիկաններին են զգուշացրել, որ չթողնեն որևէ լրագրող իրենց մոտենա։